Սեպտեմբերի 27-ին, ժամը 7:10-ից, Ադրբեջանի Հանրապետությունը Արցախի Հանրապետության սահմանագծի ողջ երկայնքով ռազմական հարձակում է սկսել, թիրախավորելով նաև խորը թիկունքում տեղակայված բնակավայրերը, այդ թվում մայրաքաղաք Ստեփանակերտը։ Պարոն Մելքոնյան, ինչպես եք գնահատում ստեղծված իրավիճակը։ Ստեղծված իրավիճակը կարելի ասել, գնահատում եմ աննախադեպ մի քանի առումներով։ Աննախադեպ նախ ռազմական գործողությունների ծավալի, երկրորդ տարածաշրջանային լարվածության, այսպես ավելի սրման հնարավորության առումով, երրորդ եւ ամենակարևորը Թուրքիայի ակնհայտ ընդգրկվածության առումով, ընդ որում այդ ընդգրկվածությունը մի քանի շերտեր ունի, ինչպես ռազմատեխնիկական, այնպես էլ քաղաքական ու քարոշչական, եւ սա շատ ճիշտ է բնութագրել Արցախի նախագահը, սա պատերազմը ոչ միայն Ադրբեջանի, այլև Թուրքիայի դեմ, այսինքն մեզ վրա հարձակվել են Թուրքիան, Ադրբեջանը եւ ծայրահեղական ահաբեկիչները, նրանց դաշնակիցները։ Երևի թե նաեւ աննախադեպությունը նրանով է, որ Հայաստանը այսպես իր հնարավորությունների սահմանում փաստորեն պատերազմում է աշխարհի ամենահզոր բանակներից մեկը ունեցող երկրի, Թուրքիայի դեմ, եւ արդեն երրորդ օրն է պատվով կարողանում է իրականացնել տարատեսակ խնդիրներ, բայց այնուամենայնիվ իրավիճակը գնահատում եմ բավական սուր, այն առումով, որ մենք գործ ունենք մի պետության հետ, որը չնայած դա անդամակցում է տարբեր միջազգային կառույցների և պարտավորություններ ունի համամարտկային տարատեսակ արժեքների եւ այլն հետ կապված միջազգային չափորոշիչների, բայց ըստ էության իրականացնում է ահաբեկչական գործունեություն, այսինքն մենք պատերազմում ենք ահաբեկիչ պետության Թուրքիայի դեմ իր բոլոր ռեսուրսներով հանդերձ։ Պարոն Մելքոնյան, ես ևս մեջ բերեմ Արցախի Հանրապետության նախագահի խոսքը, մենք ոչ միայն Ադրբեջանի, այլև Թուրքիայի դեմ ենք կրվում։ Հնարավոր համարում ենք Թուրքիայի կողմից հարձակումը ոչ միայն Արցախի, այլ նաև Հայաստանի սահմանների վրա։ Տեսեք, Թուրքիան հիմա ամբողջ թափով ընդգրկված է այս պրոցեսում, և արդեն նրա մասնակցության ձևաչափերը, ոճը պայմանավորված է ստեղծված իրավիճակով և դեպքերի, այսպես իրավիճակի փոփոխություններով։ Մենք կարող ենք ասել, որ Թուրքիան ուղղակիորեն փաստորեն և իր բանակային ստորաբաժանումներով և զինտեխնիկայով պատերազմում է տարբեր ճակատներում Արցախյան, և նայած իրավիճակի այսպես ընթացքին չի բացառվում, որ Թուրքիան ուղղակի նաև կարող է միջամտություն ունենալ այլ սահմանային այլ հատվածներից։ Ինչու եմ այսպես ասում, որովհետև և թուրքական պետական մտածողությունը ահաբեկչական, և նրանց քայլերի տրամաբանությունը հուշում է, որ չի կարելի բացառել ոչ մի բան, այդ թվում և ամենավատատեսական սցենարը։ Եվ ես կարծում եմ, որ ամբողջ քաղաքակիրթ աշխարհը ևս մեկ անգամ տեսնում է Թուրքիայի բացահայտ քայլերը միջազգային ընդունված չափորոշիչները խախտելու ուղղությամբ, բայց ցավոք սրտի հերթական անգամ մենք տեսնում ենք աշխարհի ստանդարտ գնահատականը, անատամ հայտարարությունները եւ այլն։ Այնպես որ այո, եթե ձեր հարցին ուղիղ պատասխանեմ, ապա չի բացառվում Թուրքիայի ուղակի ներգրավումը, հիմա էլ այդ ուղակի ներգրավումը կա, բայց չի բացառվում ներգրավումը այլ հատվածների սահմանի ևս։ Պարոն Մելքոնյան, ինչպես կգնահատեք Իրանի դերակատարումն այս իրավիճակում, գիտենք, որ Իրանի սահմանապահ ուժերի հրամանատարի տեղակալ բրիգադայ գեներալ Հասեմ Ռազային Հայաստանի և Ադրբեջանի նախազգուշացրել է խուսափել Իրանի սահմանամերջ շրջաններում սխալ նշանակությունից, օրերս իրեն սահմանի մոտակայքում ականներ են ապրել։ Դրանք ադրբեջանական հրթիռներ են, որոնք ընկել են Իրանի տարածք։ Իրանի դերակատարում այս տարածաշրջանում ես գնահատում եմ շատ կարևոր, և նաև բավական լարված իրավիճակներում Իրանի պահվածքը ի համեմատություն շատ այլ երկրների շատ ավելի հավասարակշիռ է, և իհարկե պետք չէ անտեսել այն հանգամանքը, որ Իրանը, լինելով այս տարածաշրջանի կարևոր երկիր, նույնպես ունի իր աշխարհաքաղաքական շահերը,
voronk bnakanabar voch mishten hamanknum Turkiayi ev Azerbaijani shayeri het aynpes vor es kartsumem vor Irani hangamank ev Irani gortsone menk shat aveli petke karevorenk ես ստեղծված իրավիճակում ես կարծում եմ Իրանի դերակատարումը այս տարածաշրջանում կարող է ունենալ այսպես լարվածությունը թոթափելուն միտված կարևոր նշանակություն իսկ ինչ վերաբերում է այսպես սահմանային դեպքերին որոնք վերաբերում են նաև Իրանին ապա նրանց հասցեատերը այդ զգուշացումների Ադրբեջան հրթիռների այսպես ասած սխալ նշանառության հետևանքների հետ կապված